ՄԱԿ-ը ողջունում է Մոսկվայի, Բաքվի և Երևանի միջև ձեռք բերված պայմանավորվածությունը և ամեն ինչքանի կողմերին համաձայնագրերի կատարման գործում օգնելու համար։ Այս մասին հայտարել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի պաշտոնական ներկայացուցիչ Ստեֆան Դյուժարիկը։ «Մենք շատ շնորհակալ ենք ռուսական իշխանություններին այն բանի համար, ինչ նրանք արել են», նշել է նա, հավելելով, որ ՄԱԿ-ը ողջունում է նման միջոցառումները։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը թեթևացած շունչ քաշեց կապված ձեռք բերված համաձայնության վերաբերյալ տեղեկատվության հետ։ Եվ մեր թեթևության զգացումը կապված է այն հույսի հետ, որ սա վերջ կդնի քաղաքացիական բնակչության տառապանքներին։ Մենք մեր կողմից կանենք այն ամենը, ինչ կարող ենք, որպեսզի կողմերին աջակցենք այդ համաձայնագրերի իրականացման հարցում»։